2011 թվականի մարտ ամսից Զուրաբյանների բնակարանը հոսանքազրկված է։ 4300 դրամ էլեկտրաէներգիայի պարտքը չեն մուծել, մի քանի ամիս էլ քաղաքից բացակայել են, ու երբ վերադարձել են, պարզվել է, որ արդեն ոչ միայն հոսանքն է անջատված, այլ նաև զրկվել են էլեկտրաէներգիայի աբոնենտ լինելուց։ Կարեն ինչ-որ խոսքի հոսանքազրկային, բայց աբոնենտի չհանեն։ Աբոնենտից հանել են, պետք է գնանք ինչ-որ կադաստր, կիրովական կադաստրը, դե գնանք կադաստր, կադաստրից դիմում կրենք, տան վկայականի քսերոքսը, հանենք էլ 7000 դրամ մուծում անեն, տան սեփականաշնորհման վկայականը քսերոքս անեն իրանք, վերեն ստեղ, մի 10000 դրամի պատմությունը, այս 10000 դրամն էլ այսօրվա դրությամբ, ասենք, հիմա մեծ բան է, 10000 դրամը էլ ասենք իմ երեխեքին կպահեն։ Գալուստն ու նրա կինը գործազուրկ են, շուրջ 1 տարի է նրանք իրենց երկու փոքրիկ աղջիկների հետ գոյատևում են մթության ու աղքատության մեջ։ Եթե գործ առնում, ասենք կարող ամի օր լինի գնասոր 2000 դրամ աշխատես, մի օր էլ բաշե չլինի կամ 10 օր չլինի։ Նոմա որ երեխեքը հատ չի լինում, տան երեխեքը հատ չտեն։ Սոված են նրանք։ Որ գործ է գնում, ասենք հացի փող աշխատելու, փայտ չի լինում, ցրտումն են գլում, գոյնավոր հոսանքի էլի պլիտակը միացնենք երեխեքին։ Մի աշխատանք չկա թեկուս, աշխատի, էլ երեխեքին կարենա պահի։ Որտեղ գործը մի ասենք պատրաստում աշխատելու։ Աշխատանքի ընդունվելու համար Գալուստը երկու անգամ դիմում է գրել Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատում։ Տեղ կար երևի միանց ուզած մարդ են ընդունեցին կամ հարմար չգտան։ Մի ստիպված ասենք եթե տեղ չընդունեն միջավանսով վերջ, էլ ստիպված պետք է Ռուսաստան գնան։ Զուրաբյանների ընտանիք մտնող միակ եկամուտը գործազրկության նպաստն է։ Ասում են, որ պետության տված 18000 դրամ օգնությունը բավականացնում է միայն պետական պարտքերը մարելուն եւ մի պարկ ալյուր գնելուն։ Ընտանեկան նպաստ ստանալու համար դիմել են Թումանյանի սոցիալական ծառայության տարածքային գործակալություն։ Նպաստի համար դիմեցի, ասում 18000 դրամ անգործներից ստանում եք։ Չեն կար ասում ձեզ նպաստանք, պետք է կամ նպաստն լինի, կամ անգործների փող։ Սակայն Թումանյանի սոցիալական ծառայության տարածքային գործակալությունում պարզաբանեցին, որ գործազրկության նպաստանալը ոչ բոլոր դեպքերում է ազդեցություն ունենում ընտանեկան նպաստանալու հանգամանքի վրա։ Դա պայմանավորված է ընտանիքում սոցիալական խմբերի եւ նրանց սոցիալական կարգավիճակի հետ։ Ինչ վերաբերում է Զուրաբյանների ընտանիքին, գործակալության պետ Արմեն Գևորքյանը պարզաբանեց, որ ընտանեկան նպաստի համակարգում ընտանիքի ընդգրկվելու խնդիրը ոչ թե գործազրկության նպաստանալու հետ է պայմանավորված, այլ ընտանիքի բնակվելու եւ անձնագրային ծառայությունում հաշվարվելու հետ։ Փաստացի բնակության վայրում ընտանիքի ամբողջական կազմով հաշվարվելուց հետո Զուրաբյանները կարող են դիմել Թումանյանի սոցիալական ծառայության տարածքային գործակալություն եւ հաշվարվել անապահովության գնահատման համակարգում։ Գործակալության պետ Արմեն Գևորքյանի խոսքով այս ընտանիքի կարգավիճակը թույլ է տալիս ենթադրել, որ ընտանիքը կընդգրկվի ընտանեկան նպաստի համակարգում։ Ալմաս Մամաջանյան, Գևոր Քոչինյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։